Dave, մեր ընտանուր ծրագիրը ինտերնետով է, հայկական վրչուլ համալսարանը, բայց այս անգամ որոշեցինք հեռուստադիտությամբ անել, քանի ինտերնետը, ինչպես գիտեք, շատ հարուստ է և շատ բան գուտա, բայց դժվար է գտնալը քո ուզածդ ինտերնետով։ Մինչ հեռուստադիտությունը ուղղակի ուղված է բետքերած անցերուն, որոնք հայկական նյութերով հետաքրքրված են։ Մանավանդ մեր առաջին ալիքը բավական շատ մարդ գտիտ է աշխարհի չորս կողմը։ Ուրեմն մենք պաղթունեցանք առաջինալիքի հետ միասին կոզացելու այս բարակային և ադով հասնելու ունգնտիրին, հեռուստադիտողին։ Եվ այդ ձևով ուղագի գաբունեցանք, փոխանակ անուղագի էլ լա ինտերնետի միջոցով միայն։ Շիտակը ինտերնետի առավելությունը այս տեսակ պանելու մեջ այն է, որ ինտերակտիվ կամ երկու ուղղությամբ հաղորդակցելու գայությունը գտա։ Գրնաս որոշ առարկաներ դալ և ստանալ, բադականություններ դալ, պատասխանը ստանալ, խաղեր խաղալ և արդյունքները տեսնել։ Ուրեմն ինտերնետը երկու ուղղություն գաբահով է, մինչ հեռուստադիտությունը մեկ ուղղություն է։ Մենք ուզենք երկու կօգտագործել այս բարակային, հեռուստադիտությամբ մոդենալ մեր ուսանողներուն կամ ուսանող փափաքողներուն, այս բարակային հայերեն լեզու սովորել ուզողներուն, և անոր հետ մեկտեղ դալ ևս ինտերնետի գաբով մեր տասնտասկները, որ միջոցով գտնային այդ երկու ուղղության առավելությունները օգտագործել։ Շատ հետաքրական է մեզ համար աշխատանքները, թե ինձ համար անհայտ է, չէի գիտեր, քանի երկիրներու մեջ տիտողներ կան հեռուստադիտության առաջին ալիքի, երբ որ սկսանք տեսնել այն անցիկը, որ սկսան մեր online ինտերնետի միջոցով մտնել, սկսանք թիվերը տեսնել մեկ և երկիրներու դարբերություն, այդքան մեծ թիվով երկիրները անցիկ եկան, որ շատ հետաքրական է տեսնել, թե որքան երկիրներու մեջ հետևողները կան մեր առաջին ալիքին, ուր հոնգել լսեցին և սկսան ինտերնետի միջոցով գաբվել և տասը-տասներուն հետևել։ Մենք տիրություն ունինք հետևելու անցերուն, այսինքն և տեսնել իրենց անունները, և տեսնել որ երկիրներ են և այլն, ադով գցանք բավական լավ արդյունք ստանալ։ Շիտակ այս բարակային մեր ժամանակը սահմանապակ էր, ուրեմն դվինք հայերեն լեզվի տասնտասները, արևելահայերեն, լեզու ուսանիլը կամ սորվիլը, անգլերենով։ Մինչ մեր ծրագիրը ընդհանրապես հայկական վրչուլ համալսարանի մեջը բավական ավելի լայն է, մենք կօգտագործենք 7 լեզու դասավանդման։ Գրնամարդ անգլերենով սովորել, կամ ռուսերենով, կամ սպաներենով, կամ ֆրանսերենով և այլն։ Ուրեմն հոսք մենք սահմանապակ գրինք, կամ ժամանակը սահմանապակ էր, և թե պատրաստելու ժամանակը, և թե հեռուստասագումը սահմանապակ ժամանակ ուներ նույնպես։ Եթե ավելորդ ժամանակ ունենայինք, կգնայինք ուրիշ լեզուներով գնել։ Եվս մեր հայկական վրչուլ համալսարանի մեջ տասերը լեզվի համար չեն միայն լեզու սովորեցնելու, այլ հայոց պատմություն և հայոց մշակույթը կսովորեցնենք կամ կդասավանդենք։ Շատ լավ պիտի լար, որ այս լեզվի տասերու մեջ, եթե առիթ ունենայինք, մեջ դայինք պատմության մասեր, մշակույթի բաժիններ և այլն, և թեև գերծանացումը կամ շեշտ լեզվին վրա լար, բայց ևս ուրիշ դորներ առավելցնենք։ Ուրեմն եթե ավելորդ ժամանակ ունենայինք, գազեմ գտնայինք այդպիսի պամանել, որ պատմությունը և մշակույթն էլ դասավանդեինք նույն ճամփով։ Հայկական վրչուլ համալսարանը այսօր իր այս տասնտասկներու գողքին լեզվի, մշակույթի, պատմության երկրորդ թևմը սկսած է ծրագրումը, ուր էլեկտրոնային քիրքեր կհրատարակենք։ Անոնք, որ տասնտասկներու գայլությունը չունին այդ դիսիպլինով հետևելու, ուրեմն էլեկտրոնային քիրքեր ունենք, որոնք Apple-ի միջոցով, կամ Android-ի, Google-ի միջոցով, կամ արցանց ինտերնետի ձևով գտնան այդ էլեկտրոնային քիրքերը գտնել հայոց պատմության և մշակույթի նյութերու մասին։ Ուրեմն պիտի կարճալեր էի, որ մեր ունգնտիրները կամ դեստողները այս բարակային այցելեն մեր ինտերնետի գայք էջը և հոն տեսնան մեր քիրքերու մասին և փորձեն անվճար հասնել այդ քիրքերուն և այդ էլեկտրոնիկ քիրքերը շատ արդիական ձևով մեր տասական նյութերը կներկայացնենք։ Մենք ասի հեռուստադիտությամբ դված մեր ծրագիրը մի առաջին մագարտակի տասնտասկներն էին։ Մինչ մեր ունեցած ծրագիրը լեզվի, ինը մագարտակի կպաղգանա։ Ուրեմն մենք ասպոսեցինք առաջին հանքրվանը ընել բազաբես խանդավարելու համար սովիլ ուզողներուն, հեռուստադիտությամբ կոնե հիմնական բաները գտնելու, լեզվին պետք եղած քիչ մը պարամետր, քիչ մը դարաժանություն, քիչ մը խոսելու գայություն, բայց միայն առաջին մագարտակն է։ Մեր պապակ դեվոր այդ ուսանողները հաջորդ հանքրվանները ընեն արցանց, այսինքն վերադառնան վրչուլ համալսարան, երկրորդ, երրորդ, չորրորդ և մինչև իններորդ մագարտակ երբ հասնին, լման խոսելու, գարտալու, քրելու և հասկանալու կարողությունը կգտնան ունենալ։
Սուրբ Փափակն եւ ուսանողները շնորհակալ են այդ ճամփան, ինչպես որ սկսան եւ հետենից միջև վերջացին։ Հերոստատոնենուն գմախտեն, որ իրենց այս սկսած ճանապարհը, եթե հայերեն լեզու սովորվի լեր, կամ կաչալերեր ուրիշներ ոսովին, հաջողությամբ ամբողջացնեն։ Ուզենք ամեն հայ աշխարհի մեջ, այսօր մենք 10 միլիոն հայ ունենք, չպարտապար ամենքը հայախոս չեն, մեր Փափակն եւ այդ բոլորը հայախոս լան, եւ հերոստատության միջոցով այս ծրագիրներուն հետեւելով, կամ աստծանց մեր ծրագիրներուն հետեւելով, մեր լեզուին, մեր մայրենին դեր տանան, եւ մեր մայրենին առնեն եւ հարաճացնեն ավելի։ Armenian Virtual College. Modern technologies. Network of learners. Hybrid programs. Seven languages of instruction. Eastern and Western Armenian. Armenian history and culture. The Game of Kings. Multimedia ebook series, virtual sightseeing tours, available anytime, anywhere. Armenian Virtual College. Հայկական սփյուռքի ամենամեծ հիմնախնդիրը այսօր Մայրենի լեզուն է, մայրենի լեզվի կորուստը։ Ցավոք, շատ ցավով պետք է ասեմ, որ խոսելով ցեղասպանության մասին, ցեղասպանության հետևանքների մասին, մենք գրեթե ամեն ինչից խոսում ենք, բայց չենք ասում, որ հենց ցեղասպանության հետևանքով է, որ այսօր աշխարհասփյուռ դարձած հաջորդ կորցնում է իր մայրենի լեզուն, կորցնում է մեր ազգային արժեքներից կարևորագույններից մեկը՝ արևմտահայերենը։ Եվ բնականաբար սփյուռքի նախարարության գլխավոր խնդիրներից մեկը համահայկական կառույցների, կազմակերպությունների, հոգևոր կառույցների հետ միասին հասնել նրան, որպիսի մենք կարողանանք լեզվի խնդիրը դարձնել ամենահրատապը։ Բոլոր կառույցները իրենց ծրագրերի առաջի կետ պետք է դարձնեն հայոց լեզվի իմացությունը երիտասարդության շրջանում։ Դա է պատճառը, որ մենք տասնյակ այս տարիների ընթացքում մեկօրյա, կիրակնօրյա, երկօրյա դպրոցներ ենք օգնել, որպիսի բացվեն։ Դա է պատճառը, որ տասնյակ հազարավոր գրքեր ենք մենք առաքում աշխարհի տարբեր երկրներ, ծրագրեր մշակում։ Դա է պատճառը, որ Երևանի պետական համալսարանի բազայի վրա ստեղծեցինք ամառային դպրոց, որով մեր սիրելի հայությանը կոչ արեցինք «Գալ Հայաստան և սովորել հայերեն», լինի դա արևմտահայերեն, թե արևելահայերեն։ Եվ այդ նույն դպրոցում մենք կարող ենք վերապատրաստել մեր ուսուցիչներին։ Մենք մի ուրիշ ձևել ենք ընտրել և Հայաստանից հայտնի մասնագետներին, ուսուցիչներին ուղարկում ենք հեռավոր տարածքներ, որպեսզի մի անգամ կարողանան տասնյակ ուսուցիչներ վերապատրաստել, որովհետև հեռավորությունը Պոմսերի սուղ լինելը հաճախ հնարավորություն չի տալիս, որ մեր ուսուցիչները գան և վերապատրաստվեն։ Եվ օգտվելով առիթից ուզում եմ ասել, որ վերջապես մենք ունենք կայուն, մնայուն, ուսումնական կենտրոն, վերապատրաստման համալսարան, ամառային համալսարան անվան տակ, որը գործում է պետական համալսարանում, որը ձերն է, սիրելի սփյուռքահայեր, դուք պետք է իմանաք դրա մասին, 5-6 ուղղություններով վերապատրաստում է տեղի ունենում, ոչ միայն հայոց լեզու, այլ ուսուցիչների վերապատրաստում, երկիպարի ուսուցիչների վերապատրաստում, լրագրողների վերապատրաստում, երիտասարդ առաջնորդների վերապատրաստում, վերջի տարին էլ մցրեցինք նաև համայնքային գործի կազմակերպիչներ այսպիսի վերապատրաստում։ Բնականաբար բոլոր մեթոդները, ձևերը, հնարավոր կամ անհնար, որ օգտագործեցինք, մեզ համար հասկանալի էր, որ այսօր բարձր տեխնոլոգիաներն են որոշում շատ ու շատ խնդիրներ, կառավարում մեզ և պահանջներ ներկայացնում այդ լեզվով, համացանցի միջոցով, էլեկտրոնային ճանապարհով նաև լեզվի խնդիրը բարձրացնել, և քանի որ ուզեն թե չուզեն, սիրեն թե չսիրեն, հարգեն թե չհարգեն, հաճելի լինի թե ոչ, միևնույնը մեր հայրենակիցները դիտում են մեր հայկական հեռուստաալիքները տարբեր ձևերով։ Եվ
մեզ համար հասկանալի էր, որ ծրագիր, որ պետք է մշակենք, առաջինը դա հայոց լեզվի ուսուցումն է, դասընթաց, հերուստա դպրոց։ Երբ մենք քննարկում ենք նաև ձեր աշխարհագետների ասոցիացիայի հետ միասին ինչ անել, ինչպես անել, եկանք այն եզրակացության, որ բարեգործականը պաստորեն ունի իր վերտուալ քոլեջը, և քոլեջում արդեն մշակված որոշակի ծրագիր կա, որ այս կամ այն կերպ օգնում է, որպեսզի աշխարհի տարբեր ծայրերում մեր դպրոցները օգտվեն այս քոլեջի հնարավորություններից, ինչպես նաև այն մարդիկ, որոնք հայերեն չգիտեն, փորձեն տիրապետել հայերեն։ Ամենայն դեպս արդյունքները բավարար են, բայց ոչ հաջողակ, կարող եմ ասել, և այս առումով, քանի որ մենք երևի քիչ ենք խոսում, քիչ ենք ներկայացնում, քիչ ենք քարոզում, որովհետև ծրագիր ինքը ինքնին շատ լավն է։ Եվ հերուստադպրոցը մենք փորձեցինք նաև այս վիրտուալ քոլեջի հիմքի վրա ճանապարհ հարթել և ստեղծել նման դպրոց։ Ուրախ եմ, որ փաստորեն մենք կարողացանք այս դպրոցը կայացնել, և հաղորդավարների ընտրությունը, և դասերի մատուցման ձևը, կարծում եմ, շատ ընկալելի և ընդունելի է մեր հայկական սփյուռքի կողմից։ Ես եղել եմ դպրոցից հետո մի երկու համայնքներում, և պետք է ասեմ, որ փորձել եմ հասկանալ, թե նրանց համար ընկալելի է, ընդունելի է, հասկանալի է դպրոցը, երեխաները, ինչքանով են փոքրիկները հետաքրքրված, և սիրով պետք է ասեմ, որ հետաքրքրված են այս դասերով, շատերը սպասում են, ահագին առաջընթաց կա, ստանում ենք նամակներ, հեռախոսազրույցներ և տարբեր ձևերով սփյուռքը անպայման այս ծրագրի կարիք ունի։ Եվ կարծում եմ, մենք համատեղ ուժերով պետք է ընդլայնենք, մեծացնենք, զորացնենք, տարբեր լեզվական հիմքերով փորձենք ներկայացնել հայերեն, անգլերեն, հայերեն, ռուսերեն, մանավանդ երկու տարածքում էլ շատ կարիքներ ու բացեր ունենք, միաժամանակ կարծում եմ հայերեն, իսպաներեն և հայերեն, պորտուգալերենը ևս հատկապես Արգենտինայի, Ուրուգվայի և Բրազիլիայի համայնքների համար այսօր շատ արդիական է։ Լեզուն մեր հայրենիքն է, լեզուն աշխարհի տարբեր ծայրերում ապրող հայի համար իրոք դա հայրենիք է, իրոք տուն է։ Պատահական չէ, որ մեր մեծերը, մեր բանաստեղծները հայոց լեզուն համեմատել են ամեն սուրբ բանի հետ, կոչելով մայրենի, և ինչպես մեր տաղանդավոր բանաստեղծ Համոսահյանն է ասում, լեզուն արյունն է մեր, արյունից ավելի թանկ, մեր լեզուն մենք ենք, որ կանք։ Իրոք, ես առիթ օգտագործելով, ես մեկ անգամ ուզում եմ դիմել իմ սփյուռքահայ բարեկամներին, հարազատներին, քույրերին ու եղբայրներին, մեր երիտասարդությանը, սովորեք շատ լեզուներ, ինչպես Շիրազն էր ասում, իրավ քանի լեզու գիտես, այնքան մարդ ես իրավն ասին, բայց որ քո հայ լեզուն չունես, էլ ինչ գովես քո մասսին։ Կարծում եմ, որ մեր լեզուն մենք պետք է սովորենք, անկախ նրանից, թե այդ երկրում, որտեղ դուք ապրում եք, շատ եք օգտագործում, թե քիչ, միայն այն, որ դուք հայ եք, ձեր երակներում հայկական արյուն է հոսում, դուք ձեր գեներով պարտական եք ձեր հայ լինելուն, դուք նաև 2015 թվականի մեր հայոց ցեղասպանության տարելիցի առիթով նաև պարտավոր եք իմանալ ձեր լեզուն, պարտավոր եք սովորել մեր լեզուն, պարտավոր եք ի հեճուկս թուրքական քաղաքականության հակադրվեք և ասեք, մենք մնալու ենք, մենք հզորանալու ենք, մենք չենք լինելու ընդամենը մեկ հայ և այն էլ թանգարանում, մենք 10 միլիոն ենք այսօր, և հուսով եմ, որ 15 թիվը նաև պետք է լինի այն տարին, որ ավելի շատ երեխաներ ծնվեն, որ ամեն մի երիտասարդ ընտանիք որոշում կայացնի այս տարի իր փոքրիկը նվիրի հայ ազգին և նոր փոքրիկներ ծնվեն։ Կուզենայի, որ հայկական անուն ազգանունը, հայոց լեզուն, հայկական ընտանիքը երբեք ու երբեք չլեքեր հայ մարդու։